Ի տարբերություն հունիսի 23-ի, այսօր ոստիկանությունը ցուցարարներին ցրելու համար ջրցան մեքենա չօգտագործեց։ Տեսախցիկներ չկոտրեցին, չկային քաղաքացիական հագուստով բռնություն կիրառող անձիկ։ Պողոտան ազատելիս սահմանափակվեցին ընդամենը այստեղ մնացած փոքրաթիվ ցուցարարներին ոստիկանության բաժանմունքներ տանելով։ Հունիսի 4-ին շարժման համակարգողներից Դավիթ Սանասարյանը հայտարարել էր, թե իրենց պահանջների կատարման համար իշխանությանը ժամանակ են տալիս մինչև այսօր ժամը 21:00, թե պահանջները չկատարվեն, բարիկադ դարձած աղբար կղերով քայլ առաջ են անելու դեպի ոստիկանության շարքերը։ Քայլ առաջ, սակայն, նախ արեց ոստիկանությունը։ Պողոտան ազատելու համար սահմանեց իր վերջնաժամկետը 12:30-ը։ Հետո անցավ օրենքով իրեն վերապահված լիազորությունների գործադրմանը։ Սկսեց աղբամանները ապամոնտաժելուց։ Դուք պատրաստում եք ժամը 9-ին անել այդ մեկ քայլ առաջը, ոստիկանությունը մեկի փոխարեն մի քանի քայլ առաջ արդեն արեց։ Պաստորի ոստիկանությունը ցուցարարի շախմատի մեջ հետո առաջ քայլերը շատ են լինում, այնպես որ թողանեն։ Հիմա ի՞նչ եք նախատեսում, ի՞նչ պիտի արեք։ Ժողովուրդը կորոշի։ Հարգելի քաղաքացիներ, խնդրեմ լսեք, խոսում է ոստիկանությունը։ Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանի հորդորը Պողոտան Մաքրել միասին նստացույցի մասնակիցները չընդունեցին։ Փոխարենը հանրապետության փոխոստիկանապետ Հունան Պողոսյանը խոստացավ, ոստիկանությունը ոչ մի հատուկ միջոց չի կիրառելու, բայց Պողոտան դառնալու է երթևեկելին։ Ես դրա համար կտրում եմ երեխեքին երթևեկելի մասի ցանեք։ Խնդրեմ, ոչ երթևեկելի մասում իրանց հանրահավաքը թող շարունակեն։ Իմ խնդրանքը դա է։ Աղբար կղերից զրկված ցուցարարները փորձեցին բարիկադավորվել պարան թելերով, ու այստեղ էր, որ ոստիկաններին պետք եկավ հատուկ միջոցը՝ դանակը, արգելանքները քանդելու նպատակով։ Հազիվ մի քանի րոպե էլ ոստիկան ու ցուցարար քաշքշեցին կտրտված պարանները, ու ոչ թալանին շարժման նախաձեռնությամբ սկսված պայքարը, որ նորեր շարունակ միավորել էր բազմահազար քաղաքացիների, Բաղրամյան պողոտայում ավարտվեց։ Շարժման ակունքներում կանգնած Մաքսիմ Սարգսյանը կատարվածին փիլիսոփայերեն է վերաբերվում, ասում է, ամեն սկիզբ ունի ավարտ, բայց նա նաև լավատես է։ Բաղրամյան Պողոտայով չի սկսել ու Բաղրամյանով չի էլ ավարտվելու պայքարը։ Երևանը մեծ է, այստեղ կան բազմաթիվ փողոցներ ու Մարիամ Բարսեղյան, Իգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։